Սիրելի հայրենակիցներ, այս ակցիան վերաբերվում է նրան, որ Նիկոլ Փաշինյանը դատաճանը և իր արյունոտ ձեռքերով հեծանիվ է քշում Արցախը հանձնելով և հիմա ոստիկանները խոչընդոտեցին մեր ակցիային և ապօրինաբար մեր ակցիա իրականացողների նկատմամբ բռնություն են գործում։ Այն մետաղադրամները, որ հիմա ներկում են Արցախ հանձնողներն են։ Հարգելի հետևորդներ, այստեղ գլխավոր դատախազության առջև ակցիա էին փորձում իրականացնել, խրտվիլակի տեսքով Նիկոլ Փաշինյանի նեին ցույց տալիս, ինչը թույլ չտվեցին ոստիկանության ծառայողները և